Ողջույն բոլորին, get ready with me։ Ուրեմն այսօրվա get ready with me-ին ուզում եմ պատմեմ մի փոքր իմ մասին, որովհետև վստահ եմ շատ մարդիկ ոչ մի բան չգիտեն իմ մասին։ Ուրեմն ես Լիաննան եմ, ծնված 2004 թվականի սեպտեմբերի 21-ին։ Առաջի դասարանից կեսը գնացել եմ Արտաշավանում դպրոց, հետո տեղափոխվել եմ Արտաշավանում եմ գնացել դպրոց առաջի դասարանի կեսը, հետո արդեն տեղափոխվել եմ Սյունիքի մարզի Դարպաս գյուղ և շարունակել այնտեղ։ Իսկ դա արդեն մի քիչ ուրիշ պատմություն ա, դրա մասին չեմ ուզում խոսամ, թե ինչու եմ տեղափոխվել Սյունիք և սկսել ապրել ու սովորել այնտեղ։ Դա մի քիչ ավելի ուրիշ պատմություն ա, որը ավելի ուրիշ չի, էլի իմ կյանքի հետ ա կապված, զուտ ես այս պահին պատրաստ չեմ և չեմ կարծում, որ կարող եմ խոսել այս հարթակում դրա մասին։ Մի խոսքով, սովորել եմ դարպասի դպրոցը, ավարտել, բայց այդ շրջանը ինձ համար երևի ամենադաժանն ա եղել, չհաշված վերջի 2 տարիները։ Այ թե ինչու, ես ձեզ հիմա կասեմ, որովհետև ես չունեի ընկերներ շատ, և եթե փորձում էլ էի ինչ-որ ընկերներ ձեռք բերել, ավելի շատ օգտագործվում էի, քան թե կարողանում էի լավ ընկերներ ձեռք բերել, և ընդհանրապես շատ միամիտ էի, ինչը որ հիմա եմ հասկանում, որովհետև շատ բաներ կարողանում էի, չգիտեմ, ընդունել շատ հեշտ, առանց մտածելու դրանք ճիշտ են թե ոչ, և ընդհանրապես ինձ շատ էին ծաղրում, այս պահին կարող եմ ասել ևս մեկ բառ՝ բուլինգ, այո, ինձ բուլինգի էին ենթարկում տղաները, աղջիկներն էլ դե իրանց պահվածքով նույնպես, կարծում եմ դա բուլինգի ևս մի ձև է։ Մի խոսքով շատ դաժան էր։ Եվ ինչ խոսք, դրանք ինձ վրա թողել են մեծ ազդեցություն, որովհետև երբ որ ինձ հետ ոչ մեկ չէր խոսում ու ընկերներ ձեռք բերելու համար ես պատրաստ էի անել ամեն ինչի, առանց հասկանալու, որ դա շատ սխալ ա, լինում էին պահեր, երբ որ ես ուղղակի կոտրված գնում էի տուն ու ոչ մեկի հետ չէի խոսում դրա մասին։ Մի խոսքով, երբ որ ինձ ծաղրում էին կամ, չգիտեմ, իրանց ասածները ես անում էի, ու վերջում շատ վատ ձևով գնում էի տուն։ Շարունակության համար երկրորդ մաս։